Սիրելիներս արդեն պատրաստ է իմ երկար սպասված վլոգը Ավստրալիայից։ Դուք տանն եք ու ես ամեն ինչ անում եմ, որ դուք ձեզ տանը լավ զգաք։ Շատ քիչ բան է պետք, որ ես էլ ինձ լավ զգամ ու ձեզ համար ամեն անգամ պատրաստ եմ ավելի թարմ ու ավելի լավ վիդեոներ։ Դրա համար պետք է բաժանորդագրվեք իմ YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը լինեք, ով կդիտի իմ վիդեոները։ Դե ինչ, ձեզ բարի դիտում, կսպասեմ ձեր կարծիքներին, մեկնաբանություններում։ Գնում ենք ման գալու, դրանից հետո պետք է գնանք արդեն համերգած սրահ, որովհետև այսօր Լիլիթի համերգն է։ Այսօր Լիլիթ Հովհաննիսյանի համերգն է Սիդնեյում, շատ լավ անցնելու, ես վստահ եմ, ոնց որ միշտ ամեն ինչ պատրաստ է, Լիլիթը պատրաստ է, բեմը պատրաստ է, պարուհիները պատրաստ են։ Ես այս իմ թրիփից շատ մեծ հաճույք եմ ստացել։ Ուբեր ենք կանչել, ուբերով ենք գնում Opera House։ Լսի, այնտեղ չենք կարա գնում։ Էնի բան է, նենց մոստա, որ ավտոներ բան է գնում վրայով, ոնց կա։ Հա։ Այս իրանց ամենահայտնի մոստն է, այս Opera House-ը։ Ռոցա։ Գիշերով էինք եկել անցած անգամ Opera House, հիմա ցերեկով։ Հիմա կարող է սենց բարձրանանք, որ իրա կրուգոն պտտվենք։ Մաղթում եմ, որ դուք էլ գաք Սիդնի։ Ու դուք էլ ձեր աչքով տեսնեք, թե ինչքան սիրուն է։ Ապրի Արոն, տեսեք ինձ ինչքան է նկարում։ Տեսեք առաջին հարկում Opera House-ի ռեստորանը։ Այս կողմում հարուստները գալիս են իրա դիախտաներով, պտտվում են։ Իրականում շատ շոկ է, թխի եմ հակել ես Հիշում եք, չէ, որ մեկնաբանություններում պետք է գրեք, թե որ երկիր կուզենայիք ես գնայի ու որ մեկնաբանություններում որ երկիրը որ դոմինանտ լինի, ես հենց այդ երկիր էլ կգնամ ու կնկարահանեմ վլոգ։ Ֆոկուս եմ անում, արձանը, գնում եմ կոպեկը կցում եմ, արձանը ինքան է ոգևորվում, որ ինձ կամփետ է տալիս վերջում, չեք հավատում, գնացի։ Thank you! You are so cute! Thank you! They suck! They suck! I haven't.
Շարժվում է։ Երեխեք ահա որ շոկ է։ Է որ մի այլ տիպի շոկ է։ Կարճ թևով խեղդվում եմ արդեն։ Կարելի է զագար անել, այդ այնց եղանակ է։ Wow. Hey, what are you doing? Fishing. Fishing. Okay. Miururu. Ah, Tori. So when I say thank you to you all, I really do mean that. Thank you so much for your energy. Just one Oh, thing, ինչ որ please do դանակներ ա appreciate, մոտը։ this is my Ինչ որ շոու է անելու։ my full-time job, my career. You guys are the only people that ever pay me to entertain you today. What's going on? I think that's to come over, put something, please, of value into my hat for the show I gave today. If you don't have money, it is okay. Thank you. No, I am not asking for 50 or 40 or 30 Փող ազում նայեք։ or 20. I'll make a polite suggestion, jokes aside, if you had fun, if I did a good job. Աչքերին գտալներ ա դնում։ Okay. Արտավազդ 18 տարեկան մորը Սարև հլսրա մազերը նայեք It's so scary. Yes. Բռնել է։ Ինչ կա ավստրալիական UGG։ Yes։ UGG։ Հայերեն ասած ուգ։ Հայերեն ասած ուգերը։ Հիմա մտնենք, փորձենք մտնենք ներս նկարենք, տեսենք կթողնեն։ Վաու։ Ինչ սիրուն է։ Ոյ, եկեք տեսնենք ինչ արժի։ Այսօր այս trip-ին shopping չեմ արել։ Կոալա, ասեմ որ կոալաները ու կոալաներին արգելվում Ավստրալիայից դուրս անել, կենթանիներին, իրանց սիմվոլն է ու չեք կարող Ավստրալիայից բացի ուրիշ երկրում գտնել կոալա։ Մենք վաղը գնալու ենք իրանց, տեսնենք, իրանք այստեղ ունեն առանձին հատուկ իրանց համար park, որտեղ մենակ իրանք են ու կարելի է դիպչել, գրկել, սիրել։ Բումերանգը ակցեմ, հետ գա ինձ։ Դնենք դատարկ տարածությունում։ This is lovely. Բարև։ Համերգա սրահ, սպասում ենք, որ կան մեզ դիմավորեն ու բարձրանանք վերև, արդեն բոլորն են տեղ են մեզ են սպասում։ Մենք գնացել էինք մանգալու։ Behind you, huh? Going this way. Այս մեր ծրագիրն է,
Հիմա կգնամ, որ Լիլիթի հետ անցնենք ծրագիրը։ What are you doing? Girls, are you ready? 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 Okay, go, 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 go. Համերգը շարունակվում է, հիմա Լիլիթը երգում է հայկական հատվածը, հայկական ժողովրդական, աղջիկները արդեն պարել են։ Hey girls, how do you feel? Good. Yeah. I'm excited. Իմ սերատում եմ քեզ, that means my love, I hate you. Այս հայկական պարողներն են։ Hi, hello. Մեր համար այստեղ կար շատ համով ուտելիքներ, արդեն կեսը կերել են։ Հումուս։ Տեսեք, համով բաները թողել են, չիփսն են կերել։
Ես արդեն պատրաստ եմ, արդեն չեկաուտ պետք է լինեմ։ Չեկաուտ եմ լինում, գանից վերցնել լոբիից, գնանք զոոպարկ, հետո կգանք իրերիս հետևից ու կգնանք օդանավակայան։ Գնացինք։ Զոոպարկի ճանապարհին ենք, տեսեք ինձ սիրուն, այս իրանց ամենահայտնի մոստն է, Harbour Bridge։ Այս էլի եմ նկարել, բայց ցերեկով չեմ նկարել, նայեք ինձ սիրուն է։ Զոոպարկ, ասում եմ, որ այստեղ կարող ենք տեսնել ամեն տեսակի կենդանի, նույնիսկ թռչուն կա, որ քո հասակից բարձր է։ Հիմա գնում ենք, տեսնենք ընձուղտներին, կոալաներին, մնացած ֆանտաստիկ կենդանիներին, որոնք հանդիպելու են ինձ այս զոոպարկում, գալ Ավստրալիա ու չգալ զոոպարկ, տեսնել կենդանիներին, դա կլիներ հանցագործություն։ Հիմա Ավստրալիայում աշուն եմ, շուտով ձմեռ է գալու, իսկ Երևանում հակառակը, Երևանում ձմեռ է, ինչ ձմեռ, գարուն է, իսկ հետո գալու է ամառը, բայց տեղ աշուն է, բայց ահավոր շոք է։ Տեսեք ես մեփն է, ոնց են գնալու, ինչ ենք տեսնելու։ Չէ, չկա, Հայաստանում չկան սենց կենդանիներ։ Տեսեք Zoo Shop, ես անպայման դուրս գալուց կմտնեմ այստեղ, որ տեսնեմ ինչ կենդանու խաղալիք եմ առնելու, որին որ ավելի շատ սիրեցի, ես կենդանիներ շատ եմ սիրում առհասարակ, հենց իր խաղալիքից էլ կգնեմ։ Hello։ Տեսեք, ես վերցրեցի ինձ հետ մեփը, որ տեսնենք, ուր ենք գնալու, չկորենք, ասում են, այստեղ շատ գժական ժամանակ կարա կացկացնենք։ Տեսեք, ձեռքիս ինչ-որ բան տպեցին, այս նշանը բոլորի ձեռքերին մտնելու սենց տպում են, դա նշանակում է, որ կարող ես մտնել ներս, իսկ հետո դուրս գալուց այս ցույց տաս ու դուրս գաս։ Ուրա։ No, it's horrible, no. Տեսնում եք? Նայեք, ինչ լավն է։ Ուր ես գնում? Ես մյուսը քնել է։ Նկարեմ ձեզի։ Այո։ Տեսեք, ապուշի մեկը, ինչ հանում, ես ինչ համար է խպած բրեն, 005 համարի մարշուտ կենա, նայք, տեսեք, lizard, տենց անգլերենով, lizard, ռուսերեն ասած վարան, Komodo dragon. Komodo dragon. Komodo dragon? Yeah. But they just Սպասի, Kogotilus. կոկորտիլուս, They got different spin there. կոկորտիլուս, ինչ հանում, մի գնարի, արստեղ, ատոմները, Հիմա որ հանկարծ սենց թեք անի, կվախենա։ Կանի, որ չէ, դանգլի մեկն է։ It's shredded and he left the skin there. Oh, wow.
Տեսեք սևոց, իսկ ես իրա կաշին է, որ փոխել է, կաշին հանել է ու դարել է սև, ֆյու, մի հատ փշիցրա, մի հատ իմ ֆոլովերների համար փշիցրա, տեսեք, երբ որ ջղայնանում է, այս ականջները բացվում են մինչև ստեղ, տեսեք, այս նագլին ուտում է մարդու, այս փոքրիկ կույտը կուլ է տալիս մեծ մարդու, կրյանեք, հա, կանաչ պիտոն, հլինչ օծար, գլուխը, էսի բանն է, Մաուգլիի միջի օծն է, աննը չեմ հիշում, ինչ նման է, Australian largest snake, ամենամեծ օծն է ավստրալիական այս օծը, Ավստրալիայի ամենամեծ օծը, Անակոնդա, Անակոնդա է ժողովուրդ, Կոբրա, ստեղ կոբրա կա, այս է կոբրան, տեսեք պինգվինը լողանում է, ուր է, երեխեք պիտոնը, երեխեք գնում եմ կապիկների մոտ, նայեք, տեսեք գորիլա, գորիլայա, հայլում ենք ու սովորական փողոցների վրա սենց կարող ենք հանդիպել սենց թռչունների, կոլա է խմում, իչի, ամեն կողմից մի հատ կենթանի հատ, ղելոք պայք է, եկել ենք փիրիկի մոտ, փիրիկների մոտ, ինչ լավն է, ձակուկի հետ է, տեսեք արջ, տեսեք առյուծի և վագրին դիտելու հերթը, մտնում ենք օթանավի դռնով, հեսա մտնում ենք ու մեր, այո, փակում են ու մնում ենք մեջը, ֆլայթի ձայն է դրած, սաունդ է դրած, իբր թե գնում ենք թայգրների մոտ, Can you see the elephant? We've been really lucky. Շատ սիրուն սամալոտ էին սարքել, այսպես ասած, որտեղ որ մտնում ենք, մի 5 րոպե սպասում ենք, բացատրում ենք, թե մենք ուր ենք գալու, ու այդ սամալոտը մեզ բերեց, հասցրեց վագրերի և առյուծների մոտ, հայլելու չես կարող իմանալ երբեք ինչ կլինի, որովհետև ամեն կողմից ինչ-որ մի կենթանի է դուրս գալիս դիմացը, օրինակ այս թռչունները, Now they took us to Indonesia. այստեղ էր, այստեղ, ես տեսա, երեխեք, վագրերը, Don't you over there? ես չեմ կարած որությունները ինձ ձև են, որովհետև շատ խառը էմոցիաներ է, ադրենալին,
Համ ադրենալին կա, համ չգիտեմ, վախ, համ քնքշություն, որովհետև կոալաներին երբ տեսես ինձ ուզում էի գրկեի պոչի կանեի, վագրերին որ տեսած տենց համ զգուշանում ես, համ ուզում ես նայես։ Հիմա գնանք տեսնենք ուրիշ ինչ ենք տեսնելու, ես շատ անհամբեր սպասում եմ, թե երբ եմ տեսնելու ժիրաֆներին, նենց որ գնանք։ Hello, hey, պետք է գոռանք, որ թևերը բացի, սրանք ամենամեծ թռչուններն են։ Սա Խաղաղ օվկիանոսն է, տեսեք ինչ սիրուն է ամեն ինչ, պատրաստում ենք իջնենք, նստենք նավ, հիմա կնստենք ճոպան, իսկ հետո կիջնենք կնստենք նավ, տեսեք ինչ սիրուն է ստեղից երևում Opera House-ը ու կամուրջը, կուզենայի մի քանի օր ավել մնայի այստեղ, որ կարողանայի Սիդնին լրիվ վայելել, շատ սիրուն է, շատ։ Եթե ես հիմա գնում եմ այնտեղ, որտեղ հենեն գտա, երեխեք ընձուղտները, նո, ես իրանց շատ եմ սիրում, արի, հենեն, երեխեք ես գժվում եմ ընձուղտների համար, դուք չեք պատկերացնում, թե իրանց ինչքան եմ սիրում, Ինչ սիրուն է, տեսեք ինչ մոտ է, No, Morris, no. Melbourne. երկու հատ են, երկու, տեսեք, Տասմանիա սատանա, հիմա գնանք գտնենք, տեսնենք սրանք որտեղ են, հիմա գնում ենք կենգուրուների մոտ համել, ես ըտե չեմ գոյ, բավար մի բան ընգնի գլխներիս, չէ, կթռնի վրեքներս, ես չեմ գալի, վախում եմ, մի հատ նա եթե վախենալու կենթանի չկա կգամ, կենգուրուները, բայց քնած են, չեն բեր կանում, որ տեսնենք, Hello, չէ, քնած են, վեր կացեք, հազիվ եկել եմ, ուզում եմ տեսնեմ, ուրա ձեր փորը, ուզում եմ տեսնեմ ձեր փորը, no, okay, կենգուրու, մի հատ նայեք ուր ենք եկել, ասում է չի կարելի, որովհետև, հա, չի կարելի բոբիկ էստեղով ման գալ, եկել ենք օվկիանոսի ապ, այս պահին Խաղաղ օվկիանոսի ապն ենք, տեսեք ինչ սիրուն է,
ներքևը, պարզվեց, որ եթե ուզում եք գնանք հետ, պետք է նստենք ferry-ին նավն է, հիմա նավով օվկիանոսի միջով պետք է գնանք հասնենք քաղաք, ժամը 5-ն անցա, ժամը 5-ն անցա 6-ին պետք է հյուրանոցից դուրս գանք, որ չուշանանք մեր թռիչքից, հիմա ես շատ խիստ կասկածում եմ, որ մենք ժամանակին կարանք հասնենք հյուրանոց, որովհետև շատ ենք ուշացել։ Ճիշտ ասած չգիտեմ ինչ ենք անում հիմա, սենց ոսկու գալիս այս կողմ եկել եմ նստել ենք նավ, հարցրեցի ասեցի, որ նավը տանում է քաղաք, այնտեղից կարող ենք տաքսի վերցնել, բայց հարցնելա, որ այստեղ բոլորը կարտաներով մտան, կարտաճկաներով, որը որ մենք տենց չենք մտենք, չգիտեմ, մենք ուղղակի մտանք, մեզ ոչ մի բան չասեցին, հնարավոր է հիմա, հնարավոր է մտենք ու ներսում ստուգեն, որ մենք հարց չունենք ու շատ մեծ բան ստացվի, մեզ ստեղից շպրտեն օվկիանով։ Ինչպես տեսնում եք, մենք նավով շարժվեցինք, բավականին արագ է, կարծում եմ օդանավականից չենք ուշանա, բայց չգիտենք ստուգելու ենք մեզ թե չէ, մենք չգիտենք, որ պետք է վճարենք, այդպես նստել ենք, կստուգեն, չէ, մեր բախտը կբերի ուղղակի։ Հիմա սենց արագ պետք է անցնենք ուրիշների հետևից, թե չէ կմնանք ստեղ։ Հե՞։ Yes, բայց պետք է առնենք, եթե չունենք, հասկանում եք։ Անցա։ Երեխեք գիտեք ինչ արեցի, շատ քիպ կանգնեցի դիմացինից, դու անցա, շատ քիպ կանգնեցի, արի, անցա։ Ես առաջին անգամ եմ այնպիսի տեղ, որտեղ որ կա օվկիանոս, ու այնպես ստացվեց, որ դա եղավ Ավստրալիա։